Ստամբուլյան կոնվենցիայի ընդունման հարցը իշխանությունների օրակարգում է Հայաստանի իշխանության վրա դրսից փափուկ ուժի կիրառում կա, տարբեր մեթոդներով ստիպում են վավերացնել այն, ինչի մասին վկայում են վերջին շրջանում բարձրաստիճան պաշտոնյաների, նախարարի ու փոխնախարարի մակարդակով հայտարարությունները։ Արա Զոհրաբյանը հույս չունի, որ ներկայիս խորհրդարանը կմերժի վավերացումը, հույսը կառավարությունն ու սահմանադրական դատարանն են։ Վստահ եմ, որ այս նախագիծը, եթե հասնի այս պայմանագիրը հասնի ազգային ժողով, ես ազգային ժողովից այդ հույսը չունեմ, անկեղծ ասած։ Պատգամավորների մեծամասնության տեսակետները մարիխուանայի ազատականացման կամ այլ բաների հետ կապված, որ լսում ես, ես վստահ եմ, որ սա ուղղակի կդակեն և կանցնեն առաջ։ Իմ հույսը մինչև դա է, որ որոշակի առումով և կառավարություն և սահմանադրական դատանը չեն թողնի սա հասնի ազգային ժողով։ Ստամբուլյան կոնվենցիայի նպատակն է պաշտպանել կանանց բոլոր տեսակի բռնությունից, վերացնել կանանց նկատմամբ բռնությունն ու ընտանեկան բռնությունը։ Թվում է անմեղ առաջին հայացքից դրական են այս բարերը, եզրույթները, բայց արի ու տես այստեղ թաքնված խութեր կան։ Ստամբուլյան կոնվենցիան պաշտպանում է բոլոր կանանց, ուշադրություն, անկախ սեռից։ Անձի գենդերային ինքնությունը կարող է չհամապատասխանել նրա կենսաբանական սեռին, այսինքն՝ տղամարդը իրեն համարել կին և դրսևորել կնոջը բնորոշող գենդերային դերակատարում։ Եվ այստեղ ստացվում է, որ հասարակությունը և պետությունը պետք է կաշկանդված լինեն այդ դերակատարմամբ։ Կոնվենցիայի 4-րդ հոդվածով ընտանեկան բռնության ենթարկված գեյերը, բիսեքսուալները, լեսբիները իրենց սեռական կողմնորոշման պատճառով հաճախ չեն օգտվում աջակցման ծառայությունից։ Ըստ Արա Զոհրաբյանի, ստացվում է, որ ԼԳԲՏ անձինք այս կոնվենցիայով կարող են համարվել ընտանեկան բռնության զոհեր, և այս իմաստով նրանք կոնվենցիայով նախատեսված իրավական պաշտպանության տակ են անցնում միայն ընտանեկան բռնության զոհի կարգավիճակով։ Ասում է, որ ընտանեկան բռնության կարող են ենթարկվել նաև ԼԳԲՏ անձինք։ Հիմա հարց է ցակում, այս հասկացությունների որ խմբի մեջ են իրենք ներառում ընտանեկան բռնության, ընտանիքի, ընտանեկան միավորի, թե զուգընկերների մի։ Ստամբուլյան կոնվենցիայի հաջորդ թիրախը ավանդույթների ու սովորույթների դեմ է, վստահ է Արա Զոհրաբյանը։ Կարծրատիպերի ձերծ գենդերային դերերի վերաբերյալ պրոպագանդա անելու պարտականություն նախատեսված է պաշտոնական ուսումնական ծրագրերում և դպրոցներում։ Նշված հոդվածը սահմանում է կարծրատիպերի ձերծ գենդերային դեր։ Սա նախաձեռնության անդամների համար ամենախնդրահարույց դրույթն է, քանի որ չի սահմանափակվում միայն ԼԳԲՏ անձանց բռնությունից պաշտպանելուն, այլև ներառում է պրոպագանդա երեխաների շրջանում։ Միակ մտահոգություն այս առումով ի վերջո մեր երեխաներն են։ Այս ամենը գալիս է երեխաներին։ Չափազանց մարդիկ իրենք են որոշում ինչ են ուզում անեն։ Իրենց իրավունքն է կուզեն, տղամարդը տղամարդու հետ կապրի, ինձ դա հետաքրքիր չէ։ Բայց եթե մենք փոքր տարիքից երեխաներին, այսինքն սովորեցնենք դրա մասին երեխաներին, պատկերացեք երեխան, որը դեռահասության ժամանակ ինքն էլ չգիտի, չէ՞, երբ մենք բոլորս դեռահաս եղել ենք, ունենք դեռահաս երեխաներ, գալիս է տարիք, որ դու ինքդ էլ չգիտես դու ով ես։ Այսինքն ընտանիքի անդամների հետ կրվում ես, ասենք գեր լարված ես, գեր զգայուն ես, ցանկացած հարցը, եւ պատկացեք այդ բանը, օրինակ երեխան իր ստացած գիտելիքների հիման վրա մտածի, որ ինքը օրինակ գեյ է, հա տղա երեխան, եւ գնա փորձի, հետո պարզի չէ, ինքը գեյ չի, բայց պատկացնենք այդ երեխայի, ասենք, հոգեբանական տրավմա։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը նախաձեռնությունը 3 հիմնական վտանգի առանձնացնում վավերացման դեպքում՝ ԼԳԲՏ անձանց կողմից ընտանիք ստեղծելու, երեխա որդեգրելու այսօրվա իրավական խոչընդոտների վերացում, ինչը պատճառ կդառնա, որ տարբեր երկրներից ԼԳԲՏ-ներ ապաստան կփնտրեն Հայաստանում, իրենց պաշտպանված զգալով, իսկ իրենց կին համարող տղամարդիկ էլ կարող են խուսափել զինվորական ծառայությունից ազդելով բանակի մարդունակության վրա։ Նախաձեռնությունը կոչ է անում կառավարությանն ու սահմանադրական դատարանին կանխել աղետը։ Հայկ Նավասարդյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։